մեզ համար այս պահին առաջին եւ առաջնահերթ խնդիրն է, որ այս իրավիճակը, ներքաղաքական այս լարվածությունը հանգուցալուծվի, հանգուցալուծման թերևս միակ լեգիտիմ օրինական ճանապարհը դա արտահերթ ընտրություններ են, եւ մեզ համար առաջնային խնդիրը այս իրավիճակում ստեղծված այս իսկապես բավականին բարդ ներքաղաքական ճգնաժամային իրավիճակում ընտրությունների ազատ եւ արդար անցկացումն է, եւ իշխանության կողմից վարչական ռեսուրսների կիրառման բացառությունն է, եւ մենք ամեն ինչ անելու ենք, եւ ես հույս ունեմ կձևավորվի քաղաքական կոնսենսուս ընտրություններին մասնակցող բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի միջև, որպեսզի մենք վերահսկենք, որպեսզի որևէ իշխանավոր, կլինի դա գյուղապետ, կլինի ժեկի պետ, կլինի կադաստրի շարքային աշխատող կամ կադաստրի, չգիտեմ, աշխատողի կողմը փող, չկիրառի իր փոքրիկ միջին կամ մեծ վարչական ռեսուրսը։ Շարունակելով թեման, երեկվա վարչապետի հայտարարության եւ Լուսավոր Հայաստանի ծննդակ Գևոր Գորգիսյանի հայտարարությունների միջև հակասություն կա։ Վարչապետն ասում է, որ ընդդիմադիրներն ասել են, որ իրենց համար միևնույն է, որ ընտրական օրենսգիրքը, կարևորը իրենք պատասխանատվություն չկիսեն, իսկ Գևոր Գորգիսյանն ասում է, ընտրական օրենսգրքի հարցը ընդհանրապես այդ պայմանավորվածությունների ժամանակ չի քննարկվել։ Կարող եք մանրամասնել։ Ոչ, չեմ կարող մանրամասնել, ես չգիտեմ, տեղյակ չեմ, թե Նիկոլ Փաշինյանը Գևոր Գորգիսյանի կամ Էդմոն Մարուկյանի հետ ինչ է քննարկել։ Ես ներկայացրեցի Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը։ Մեզ համար կարևոր է, որպեսզի ընտրություններում վարչական ռեսուրս չկիրառվի։ Հիմա դուք ուզում եք ստանալ այն, ինչ դուք ուզում եք, ես ասելու եմ այն, ինչը Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է այսքանը։ Ես պատասխանեցի, մեզ համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններ անցնեն ազատ եւ արդար, եւ վարչական ռեսուրս իշխանությունը չկիրառի, ինչի նախանշանները մենք տեսանք մարտի 1-ի հանրահավաքի ժամանակ, ինչի նախանշանները մենք տեսակ Արագածոտնի մարզում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, երբ առաջնագից էին բերվել դպրոցական երեխաները, եւ ինձ համար իմ քայլականների մեկնաբանությունները, գիտության կրթության նախարարի մեկնաբանությունները, որ երեխաները իմանալով, որ Նիկոլ Փաշինյանն է եկել, այսպիսի մեծ խանդավառությամբ եկել էին առաջնագից, իհարկե ծիծաղելի մեկնաբանություններ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Բարգավաճ Հայաստան համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարան ընտրություններու անցնեն ազատ թափանցիկ, որպիսի ժողովուրդը կարողանա առանց կաշկանդվելու, առանց ժողովրդի վրա տարբեր տեսակի վարչական ռեսուրսներ կիրառելու արտահայտի իր կամքը։